Էս երկու օր ա ռսաստրուկները ամեն տեղ ցույց են տալիս, որ Սյունիքում էլի առաջ խաղացում են ունեցել, առաջ են եկել անտերները, քոչվորները, ծառեր են կտրում, ինչ-որ պունկտեր են թազա դնում։ Հիմա ձեզ էլ ինչ լեզվով բացատրենք, ով ա դա անում, ով ա տալիս, ով ա կանգնած հիմա Սյունիքում։ Էլ ինչ ձև ձեզ բացատրենք, FSB-ն ա ձեր, հեսա, պարզ ասում ա, FSB-ի գրուպան ա այնտեղ։ Հիմա հերիք չի, էդ են անում, հետն էլ ուզում են կոնսուլստվո բացեն։ Հələ ստեղ նայեք ինչ ա կատարվում, հեսա Սյունիքը լրիվ տալու են, քիչ-քիչ, քիչ-քիչ տալիս են։ Հեսա, Мигринского отряда пограничного управления ФСБ России в Республике Армения։ FSB-ն կանգնած ա Սյունիքում, դրա համար էլ առաջ են եկել։ Հայերի ձեռները կապում են, նրանց առաջ են բերում։ Հայ, ինչ անենք ձեր հետ, ռսաստրկներ, ոնց անենք, որ դուք մեր երկիրը չկոտորեք, Սյունիքը չտաք թուրքին։ Ռուսի ձեռով ամբողջ Հայաստանը մասնատեցիք, տվեցիք Մոսկովսկի դագավորով, իսկականից որ գրաբավո էր էդի, ոչ թե դագավոր էր, ինչ սայթաքում արեցի պա Ֆրեյդու, տեսաք։ Իսկականից по вашему московскому и карскому грабовому договору տվեցիք ամբողջ Հայաստանի կեսը թուրքերին։ Հետո էլ ձեր Ռուսաստանը տվեց Նախիջևանը, Արցախը թուրքին ու երկու տեղն էլ գենոցիդ արեցին, մաքրեցին։ Հիմա էլ եկել են կանգնել են FSB-ով Սյունիքի վրա, դրա համար էլ առաջ են։ Արդեն առաջ են եկել 2023 թվին եկան մտան Սյունիք, էդ էլ էր քիչ։ Հիմա էլ ավել են եկել ու հեսա 17 ժամ առաջ, 17 ժամ առաջ էլ մեզ հայտարարեցիք, որ Սյունիքում առաջ են եկել ու բերում եք, աչքներս եք կոխում, ձեր արածը։ Էլ չգիտեմ ինչ ձևով բացատրեմ ձեզ։ Ժողովուրդ, դուք հաստատ փող եք ստանում դրա համար։ Ուրիշ բացատրություն չկա, դուք չեք կարա այդքան քոռ լինեք։ Հենա, 17 ժամ առաջ գրել են, 17 ժամ առաջ էլ վազվզում եք, էդի ամենտեղ դնում եք։ Ինչքան ա էս FSB-ն ձեզ տալիս դրա համար, որ ամբողջ ժողովրդի աչքերը փակեք ու այսենց առաջ գաք, բացատրեք։ Ինչքան եք դուք ստանում այդ կեղտոտ կոմենտների համար, որ Նիկոլին ամեն ինչում, Նիկոլ, ինչի՞ չես անում էս հարցը։ Ինչքան կարելի ա վախենալ Ռուսաստանից։ Քո վախը քոչարյանականները ու մյուսները ընկալում են ու ներկայացնում են որպես դավաճանություն։ Բայց քո մոտ վախն ա, մենք հասկանում ենք, որ դու վախում ես ավելի վատ լինի։ Ես չեմ հասկանում, ավելի վատ սրանից ո՞րն ա, ո՞րն ա սրանից վատը։ Շաբաթը մեկ մի քիչ առաջ գան, թե հասնեն Սարյան։ Չի, էլ չգիտեմ ինչ ձև բացատրեմ։ Նիկոլի սատարողներ, մի բան արեք, սենց չի կարելի։ Էս ռուսները ամբողջ Հայաստանը կտան, վաղը արդեն կմտնեն մեր տները սրանք։ Այս սենց դեպքով են մտնելու։ Սենց դեպքով ա սատանեն եկել է, նենց չի եկել պոզուպոչով, որ իմացել են սատանա ա, այս սենց դեմքով ա եկել, այս սենց բառերով, Հայաստան սատանեն եկել ա այս բառերով, FSB, էն տարիներից Ռուսաստան, Կրեմլ, Ռոսիա, ինչքան կարելի անել, հստեղ նայ, հել կարդացեք ինչ էր գրած։ Դուք գիտեք, չէ՞, որ Սյունիքը միակ տեղն ա, որտեղ Եվրոմիսիան չի կարում մտնի սրանց պատճառով։ Գիտեք, չէ՞։ Ու Սյունիքն ա հանձնվում, հասկանում եք, որտեղ Եվրոմիսիան կա, կանգնած են ու մի հատ կրակ չկա այն վաղտվանից։ Իսկ քանի մենք Գյումրիում ունենք բազան, շաբաթը մեկ 30 տարյա երեխա էին սպանում։ Կարող է չգիտեիք, Արարատ էջում մինիմում ամիսը մեկ ես գնում էի զոհ ունենք ու ոչ մի բան չէիք անում։ Հիմա ասում եք Նիկոլն ա արել։ Ես եմ գրել ձեզ 30 տարի, որ զոհ ունենք սահմանում, բանի տեղ չեք դրել։ Հիմա որտեղ Գյումրին կանգնած ա, Պեռնակովը ի՞նչ արեց։ Հիմա էլ սրանք Մեղրիում են կանգնած, էդ ա եղել, որտեղ ունենք Եվրոմիսիան բինոկլներով, կռիվը վերջացել ա, ոչ մի զենք չկա, ոչ մի բան չկա, որտեղ Սյունիքն ա, որտեղ ռուսներն են, FSB-ն ա, առաջ, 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 մինչև ե՞րբ, մինչև Սարյան, ժողովուրդ։ Հանեք էս ռուսներին, ես ձեզ խնդրում եմ, մի բան արեք, Նիկոլ էլ չվախենա, գնացեք ձեռով, ոտով, այս սրանց գնացեք ձեռներից բռնեք, հանեք, շպրտեք։ Ուրիշ վարիանտ չկա, ժողովուրդ, երկիրը փրկելու։